Իմշացիելի հետևորդները, առևտրի վիդեոյա գնացինք, ծախսել եմ 20,000 դրամ։ Ասպես, այստեղ հաց, 5,000 դոլար, չէ, 7, չիպս, ինչպես միշտ, այս այլանդակների համար, զայդարիշնիկ, և այս տոպրակը սկսեցինք, ուրեմն, այս, մարոշնիներ, այս հավանեցինք, այս մարոշնին շատ լավն էր, որակը լավն էր, այն մյուսները չհավանեցինք, ութհատ մարոշնին, այստեղ խոզի միսա, մեր սիրած խոզի միսնա, 3 կիլոգրամ, նոր խելոք մնա, կարաս, հյուրեր ունենք այսօր, խորոված պիտի անենք, այստեղ ուրեմն բամբակ, օղի, աչկերի այս բամբակներից, աղ, ժավել, այս սրանից, ոյ մայաներ չարա շանը սատկացրեցին, մազի ժելե, սիգարետ, մածուն, անձեղոցիկ, բայց որ մայաներ չեմ արը լավ չի, լավաշ, այստեղ լոլիկ, կանաչեղ են, սող, խարը կանաչի, ծիծակ, բանան, վարունգ, բիբար, և թունաքի մի կատների խանութի ծարել եմ, թույն ծարելի համար, սերմ, պիտրուշկայի ու մեկ էլ կուկուրուզի բոնջուելի սերմ, այս կանը, նացինք պատրաստելու ուլիկ, պատետներ ունեմ, պտի բացեմ, ողջույն իմ շատ սիրելի յութուբյան հետևորդներ, առևտրի վիդեոյա գնացինք, ծախսել եմ 8,000 դրամ չեմ տա։ Եվ այսպես կարտոֆիլ, 400 դրամ կարտոֆիլ, աբսուրդ ուղղակի, անցանք առաջ ես թուփ եմ ծակատանում, ուշադրություն մի դարձեք, այստեղ ուրեմն յուղ, որը բացվելա ճանապարին, ուսախ մնդրվելա, այսպես անցանքամելի առը շատ հավանացինք, լիմոն, երեխեքի համար այսենց ֆոսֆոր եմ վերցրել, պատին կպցնելու համար, երեխեք այս ֆոսֆորը գիշերը լույսա տալու, ֆրֆրաս, ֆրֆրաս, վազի դե, այստեղ հապկիցներ է ժանացել, 45 դրամ, անհետն արել, ծանթացեք, հաց, լամպչկա, տես ձուն ինչ ես արես սիրտս բերելուց, որ ասեցի մեջ է ձուկ ազգուշ, որ ասեցի մի բեր, Մալբորո, դազաշ, բազուկ, որշանդում, ես են սկալկա, ես կակալկա, սմ սկալկա, լիմոնիա, հարև ես, սրանի, կաղամ ու մանես, վերջ, այս կանը,